Ինձ թվում է արդեն կարող ենք սկսել, միևնույն է ձայնագրվելու է, ով ուշացել է, հետո կկարողանա սկիզբը նայել, որ մյուսներին չսպասեցնենք։ Այսօրվա մեր վեբինարը վերաբերվելու է քաղցրի հանդեպ ցանկությունը եւ ինչպես հասկանալ եւ ճիշտ արձագանքել երեխային։ Այս թեման հատուկ եմ ընտրել, քանի որ ամենահաճախ ինձ տրվող հարցերից մեկը հենց քաղցրի թեման է, տանք, չտանք, երբ տանք, իսկ եթե շատ ա ուզում, իսկ եթե լացում ա, իսկ եթե չենք տալիս, ինչ կլինի, ինչպես խոսանք, մի հատ տանք, թե երկու հատ տանք, ու այս բոլոր հարցերի վերաբերյալ ենք խոսալու, որոնք հաճախ ծնողներին շատ են անհանգստացնում, այն առումով, որ ինֆորմացիան շատ է ու շատ ծնողներ իսկապես շփոթվում են, շատերը վախենում են, շատերը շատ անհանգստանում են քաղցրից ու հարցեր իսկապես արդիական են։ Գրեցիք, որ ձայնը չի լսվում։ Ուզեմ գրեն, ում համար ձայնը լսելի է, որ հասկանամ, բոլորի համար չի ձայնը լսվում, թե միայն։ Եթե չի լսվում, խնդրում եմ գրեք։ Լսվում է որոշների մոտ։ Անժելա ջան, ինձ թվում է ձեզանից է, որ չի լսվում։ Մի հատ փորձեք հասկանալ ինչն է խնդիրը, որովհետև լսվում է։ Միջև սկսել է, եկեք ուզում եմ մի փոքրել դուք ձեր կարծիքը ասեք, կարող եք գրելով, կարող եք միանալ, ասել։ Ձեր կարծիքով ինչ է հենց ձեր երեխայի համար քաղցրի հանդեպ ցանկությունը։ Ինչն է իրեն դրդում, որ ինքը քաղցր է ուզում, ու դուք ո՞նց եք հասկանում դա, ու ինչպես եք հասկանում դա, իսկ որովհետև տարբեր երեխաների համար այդ քաղցրի ցանկությունը շատ տարբեր բաներ է ասում, ես ընդհանուրի մասին էլ կխոսամ, բայց ամեն երեխա ունիկալ է ու ամեն ծնող կարող է հստակ ասել ինչի մասին է իր երեխայի քաղցրի ցանկությունը, նաև եթե չգիտեք, չեք հասկանում կամ շփոթված եք այս պահին, կարող եք հենց դրա մասին ասել ձեր անհանգստության։ Աշխեն ջան, լսում եմ ձեզ։ Ձեզ երկու աղջիկ ունեմ, 3 եւ 5 տարեկան։ Իրենց դեպքում քաղցրի հանդեպ ցանկությունը առաջանում է հետաքրքրությունից, որովհետեւ տանը երբ որ չի լինում, իրենք չեն առաջարկում կամ չեն հիշում քաղցրի մասին, բայց երբ որ տեսնում են ինչ որ մի երեխա ուտում է կամ ինչ որ միտեղ առիթի են եւ այնտեղ դրված է ինչ որ խառը գունավոր բաներ, իրենց մոտ այդ հետաքրքրությունը, ցանկությունը առաջանում փորձելու կամ չգիտեմ, երբ որ տեսնում են մյուսները ուտում են, զուտ հետ չմնալու համար տենց ավելի շատ հետաքրքրություն հետ է կապված։ Այդ տարիքի համար իսկապես բնական է այդ հետաքրքրությունը ու նաև մեկ բան էլ ավելացնեմ, երեխայի հետաքրքրությունը ուտելիքի նկատմամբ, նույնիսկ եթե դա քաղցրի նկատմամբ է, էլի գովելի է, որովհետև շատ կարևոր է, որ երեխան իր այդ հետաքրքրությունը ուտելիքի նկատմամբ չկորցնի, ընթացքում կանդրադառնամ դրան, ոնց կարելի է ճիշտ արձագանք տալ, կուզեմ լսել էլի, եթե ինչ-որ մեկը կարծիք ունի, ուզի կիսվել։ Կարող եմ ես Այո, ասել, իմ ձայնը լսելի է։ Հա, Բարև ձեզ։ Իմ տղան մոտավորապես 5 տարեկան շուտով կդառնա, դեռ տարի 9 է, 4.9 է։ Իսկ մոտ այսպես է, մինչև 3.5 տարեկան ընդհանրապես չի իմացել քաղցրի մասին գաղափար չի ունեցել, շոկոլադ, պաղպաղակ, միայն տանը ինչ որ ես եմ իմ բանանով, խուրմայով ինչ որ տարբերակներ պատրաստել եմ, դա է եղել։ Իսկ հիմա որ արդեն մանկապարտեզ գնում եմ այնտեղ չեմ բառնի են հյուրասիրել, մոտավորապես տեղեկություն ունի քաղցրի մասին։ Իր մոտ մի հատ արտահայտություն է լույս աշխարհ եկել, ես քաղցր եմ ուզում։ Ինձ քաղցր է պետք։ Այդպիսի ու ես հիմա չգիտեմ, ինչ ինքը գիտի որ քաղցրը լավ բան չի, ես իրեն բացատրել եմ, որ մեծերը ուտում են, բայց դա լավ բան չի։ Մեծերն էլ որ ուտում են, դա սխալ են անում։ Քաղցրը օգտակար չի, հա, կարելի է 1-2 անգամ ուտել, բայց օրվա ընթացքում ինչ որ մի չափի, ինչ որ մի ժամի, բայց ամբողջ օրվա ընթացքում քաղցր պահանջել, դա սխալ է։ Ինքը դա գիտի, հասկանում է, բայց ինչ որ անկառավարելի ցանկություն է իր մոտ։
ես քաղցր եմ ուզում, ինձ քաղցր է պետք։ Նման արտահայտություններ է անում։ Այսա մենք դրան կանդրադառնանք, ինչու է ձեր երեխայի մոտ դա առաջացել, որտեղ մի քանի պատճառներ կարող են լինել, ու դուք գուցե գտնեք հենց ձեր երեխայի այդ ինձ մի հարց էլ է հետաքրքրում, երբ երեխան այտենց քաղցր է ուզում, ինչ եք զգում, մեղավորություն, խղճահարություն, վախ, նաև շատերը վախենում են, որ կախվածություն կառաջանա երեխայի մոտ, այդ ձեր հույզերի հետ կապված, որովհետև ժամանակակից հասարակությունում շատ վախեր կան ուտելիքի հետ կապված, առավել եւս քաղցրի մասին, նույնիսկ քաղցր անվանում են սպիտակ մահ եւ այլն, շատ բացասական ինֆոն շատ է, որ քաղցրը վտանգավոր է, չի կարելի ոչ մի ձևի ու բնականաբար ձեր մոտ, երբ որ ձեր երեխան այդ վտանգավոր բանն է ուզում, տարբեր հույզեր կարան առաջանան, սկսած մեղավորությունից, որ ինչու տենց ստացվեց, ինչու ես հասա նրան, որ իմ երեխան քաղցր է ուտում, խղճահարությունից, որ երեխան ուզում է, բայց ես չեմ տալիս, վախերից, կախվածության հետ կապված։ Այ սրա հետ է կապված, ուզում կիսվեք, մեղավորություն, վախ, այսպիսի զգացմունքներ կա, կարող եք գրել կամ չգիտեմ, եթե Անկեղծ ասած, այո, ինձ մոտ ձեր թվարկված երևի բոլոր մտավախությունները կան։ Խղճահարություն եմ զգում, որ մտածում եմ, որ այդ պահին ինչ ուզում է, դա ցանկալի է իր համար ու ես զրկում եմ իրեն դրանից։ Երկրորդը մի տեսակ ինձ թվում է, ես իրան միամտածնում եմ, երբ որ ասում ես հիմա քեզ համար ընդունենք բանանով փանքեյք կպատրաստեմ, ինձ թվում է ես ոնց որ չեմ իր ցանկություններին դեմ եմ գնում, էլի հարիֆացնում եմ իրան, մի տեսակ իր տարիքին ոչ համապատասխան ռեակցիա եմ իրեն տալիս եւ երրորդ փաստը, որ ինձ թվում է քաղցրը դա վտանգավոր է ու ես իրեն ամբողջությամբ ախորժակից կզրկեմ։ Այդպիսի մտավախություն ունեմ, որ եթե քաղցրը կերա, վերջ ինքը այլևս ճաշ չի ու այդ մթերքներ չի ուտի։ Լավ, դրան էլ կանդրադառնամ, ստեղ մի հատ գրել են, իմ տղան 7 տարեկան է, երբ սկսել է 2 տարեկանից հետո քաղցր ուտել, ուտում է քաղցած լինել, նշանակում է քաղցր է պետք ուտել։ Ես զգում եմ, որ երբ սոված է, քաղցր է պահանջում ու նյարդայնանում է ու չի ուտում։ Իր պահանջի ժամանակ ես համզայրույթ եմ զգում անզորություն, մեղավորություն, որ ճիշտ չէ սկսել հավելել, իմ երեխան ուտելու հետ ունի խնդիր։ Սա հաճախ լինում է, երբ որ երեխան ուտելու հետ կապված ինչ-որ խնդիրներ կամ դժվարություններ ունի, ու հա, քաղցրի երբ որ հաճելի է դառնում, ինքը երբ սովածանում է, հենց քաղցրն էլ ուզում է, սա լուծելու հետ կապված է, սա ընթացքում էլի կանդրադառնամ, Աշխեն ջան, դուք էլի ինչ-որ բան էիք ուզում ասել։ Ես ուզում եմ ասել, որ ես մեղավորություն եմ զգում եւ նաեւ անորոշության այդ զգացողությունն եմ մի քիչ տանջում, որ ես համարում եմ ինչ որ քաղցրեր կան, ինչ որ տեսակներ, որոնք ուղակի չի կարելի, ինչ որ տեսակներ կարելի է մի հատ վերցնել, եթե ինչ որտեղ տեսնում են, չեմ ասում չի կարելի, բայց կարելի է ուղակի չափում եմ սահմանափակում։ Այդ դեպքում մեղավորություն եմ զգում եւ անորոշություն արդյոք քաղցրի տված ֆիզիկական վնասը համամասնորեն, չգիտեմ, հոգեբանական վնասը, այդ մասերը sense սահմանն է ինձ տանջում, որ ոնց անեմ, որ իրանց այդ հոգեպես էլ իրենք ված չզգան, բայց այդ վնասն էլ չլինի քաղցրից, էլի, որովհետև մեկ էլ առաջ հետոն եմ սահմանափակում, այսինքն սոված փոնի քաղցր չենք ուտում, չգիտեմ, ճաշելուց հետո արդեն կարելի է ուտել։ Մեկ էլ այդ մասը, բայց երբ որ մնացած բալիկները կողքը ուտում են, զգում եմ այդ նեղվում են, սենց ասեմ։ Տանը խնդիրը չունենք, իմ մոտ ավելի շատ այդ արտաքին աշխարհի հետ հարաբերության հարցն է, էլի։ Բայց հա, մեղավորությունը առաջին զգացողությունն է, որ ունենում եմ։ Հիմնականում տենց է լինում է, որովհետև չես տալիս, էլի մեղավորությունա, տալիս ես, էլի մեղավորությունա, ոնց որ ինքը փակ շրջան է ստացվում, բայց քաղցրի այդ ֆիզիոլոգիական վնասները իրենք չափի մեջ այդքան էլ տենց արտահայտված չեն իրականում ու շատ կարևոր է երեխային սովորեցնել դրա հետ գործ ունենալ, որովհետև ինչպես մյուս ասպարեզներում պետք է սովորել դա ճանաչել, ոչ թե ծնողը պետք է ինքը որոշի կառավարի, որովհետև եթե ինչ-որ պահից ծնողը դուրս է գալիս այդ խաղից, երեխան ոնց որ ամբողջ կապերը բաց է լինում ու արդեն կարա լինի ուրիշ լուրջ խնդիրներ։ Դրա համար այս վեբինարի գլխավոր իմաստը հենց դա է ալնելու, ինչպես խոսանք ու ոնց սովորացնել, որ երեխան ինքը կառավարի այդ process-ը, որ դուք իմանաք, որ եթե դուք ընդեղ չեք ու չեք կառավարում, ինքը գիտի ոնց ու ինչ ու ինչքան ու դուք վստահեք իրան։
Դա ամենակարևորն է։ Մեկ էլ ուզում եմ անդրադառնամ քաղցրի կախվածությունից, որովհետև շատ է շահարկվում այս թեման, որ քաղցրից կախվածություն կառաջանա եւ այլն, իրականում սննդից կախվածություն չի առաջանում, որովհետև սնունդը այն բանն է, որից մարդը անկախ ամեն ինչից պետքա ուտի ու տարբեր ուտելիքներ ու երբեք այդպես չի լինում, որ մարդ կախվածություն ունենա սննդից։ Սննդային վարքի խանգարումները դրանք շատ բարդ երևույթներ են ու կախվածության տար գուցե լինի, բայց դա այդքան էլ հենց կախվածության մասին չէ, այսինքն նույն թմրանյութերից, խմիչքից կամ ալկոհոլ կամ ծխելուց կախվածությունն ու քաղցրից կախվածությունը երբեք չի կարելի համեմատել ու նույն բանի տակ դնել, որովհետև օրինակ թմրանյութը մարդուն բացարձակ պետք չի իր օրգանիզմին, բայց քաղցրը մարդուն պետք է ու իր բնական ազդակներով է ինքը գնում դեպի քաղցր ուտելիք ու քաղցր գտնում, դրա մասին հաջորդ բանում կխոսամ։ Հետևաբար քաղցրի կախվածության մասին ինֆորմացիաները հիմնական միֆեր են, այդպիսի երևույթ չկա, որ մարդ կախվածություն ձեռք բերի քաղցրից կամ սննդից առհասարակ կախվածություն ունենա մարդ, որովհետև չես կարա կախվածություն ունենաս նրանից, ինչ դու անկախ ամեն ինչից պետք է միշտ ուտես կամ օգտագործես։ Ոնց որ ասենք, մենք օդից կախվածություն ունենք, որովհետև մենք չենք կարա չշնչենք։ Հիմա քաղցրի նկատմամբ սերը երեխայի այդ հոգեբանական տեսակետից, ինչու են բալիկները հենց քաղցր ուզում, ու շատ բալիկներ են քաղցր ուզում, ու դա շատ նորմալ է։ Երեխաները նորածին տարիքից, երբ որ ծնվում են, առաջի համը, որ իրենք զգում են, դա քաղցրն է, որտեղ մայրական կաթը ինքը շատ քաղցր համ ունի։ Ու դա բնական է, որ փոքր բալիկը հենց այդ համը հետագայում միշտ փնտրում է։ Նաև դա բնական է այն առումով, որովհետև մարդը էվոլյուցիայի ընթացքում հասկացել է, երբ որ ինքը ուտում է քաղցր մթերքներ, որովհետև բնության մեջ քաղցր մթերքները դրանք այն մթերքներն են եղել, որոնք մարդուն հագեցրել են, կշտացրել են, այսինքն եթե մարդ չգնար դեպի քաղցր, ինքը կուտեր խաք մրգեր, կթունավորվեր, կմահանար։ Բնության մեջ ինքը փնտրում է քաղցր համեր, փնտրում է քաղցր մրգեր, որոնք հուշում են, որ դրանք հասած են, քաղցր համը դա նաև հատիկավորների մեջ կա, որը իրան հուշում է, որ դա էներգիա կտա իրեն, հետևաբար դա շատ նորմալ է մարդու համար, որ ինքը ուզում է քաղցր ու քաղցրավենիք, դրա մեջ ինչ-որ խնդիր կամ սխալ երևույթ չկա, բայց ժամանակակից աշխարհում, քանի որ քաղցրը արդեն կարողացել են առանձնացնել հիմնական մթերքից, ինքը շատ ավելի արագ ու հեշտ է մարդ ստանում ու կարա իսկապես չափը անցնի, այսպես ասած։ Նայեք, օրինակ միջև երկու տարեկան երեխաներին բացարձակ իմաստ չունի ինչ-որ բան բացատրել քաղցրի հետ կապված, բացատրել, որ վատն է, լավն է եւ այլն, այդպիսի արտահայտություններ իրենք բացարձակ չեն հասկանում։ Օրինակ միջև 2 տարեկան երեխաներին ուղղակի պետքա չտան։ Ուրիշ ոչ մի ինչ-որ բան չկա, ծնողը ուղղակի ինքն է որպես պատասխանատու մարդ, որովհետև այստեղ շատ կարևոր է, որ պատասխանատվություններն էլ ճիշտ բաշխվի։ Ծնողները իրենք են պատասխանատու տանը ինչ են իրենք գնում, բերում ու ինչպես են կառուցում երեխայի մենյուն, այսպես ասած, ու երբ որ ասում են, որ 2 տարեկան երեխան է անընդհատ քաղցր ուզում, հարցը առաջանում իսկ ով է իրան այդ քաղցրը տվել։ Բնականաբար մեծահասակները, ուստեղ հարցը արդեն մեծահասակների է, որովհետև մինչև 2 տարեկան երեխան հիմնականում շատ չի գիտակցում ու չի ըմբռնում։ Մինչև 7 տարեկան երեխաներին ես բացարձակ խորհուրդ չեմ տա, որ ասվի, որ քաղցրը վնասակար է, վատն է, այսպես ասած թունավոր է եւ այլն, որովհետեւ մինչև 7 տարեկան երեխանը ձեր բառերը բացարձակ չի ընկալելու ոչ մի ձևի, ոչ մի տեսակետից, մինչև 7 տարեկան երեխան, որովհետև իր մոտ այդ տրամաբանական մտածողությունը չկա ու ինքը ավելի շատ իր զգացմունքներով ու ընկալումներով է ապրում, ինքը ուտում է քաղցրը, զգում է, որ դա հաճելի է, իսկ մաման ասում է, որ չէ դա վատն է ու իր մոտ կոնֆլիկտ է առաջանում։ Ինքը չի հասկանում
ինչի է իրան մաման դա ասում։ Նաև ինքը շատ հստակ նկատում է, որ բոլորը ուտում են ու ոչ մի բան չի լինում։ Բացարձակ, իսկապես բացարձակ իմաստ չկա մինչև 7 տարեկան երեխային քաղցրի հետ կապված ասել վատնա, չգիտեմ, թունավոր անառողջ է, այս սնունդը սենց է, այս սնունդը նենց է, իրանք չեն հասկանում դա, ու իրանք չեն կարող դա հասկանալ։ Ինքը ուղղակի սկսում է իր հետ կոնֆլիկտի մեջ լինել ու սահմանափակումը բերում է նրան, որ ինքը անհապ ուզում է դա ուտի, որովհետև դա հաճելի է, որ հագենա, որովհետև դրվել է սահմանափակում, որ չի կարելի, որը բերում է ավելի շատ դա ուզելուն ու դրա պահանջ ունենալու։ Նաև քաղցրը հաճախ լինում է որպես չգիտակցված շատ հույզերի կարգավորման միջոց։ Եթե օրինակ երեխան այդ этаպում ստրեսային իրավիճակ է ապրում, կլինի մանկապարտեզի հետ, կլինի երկրորդ քուրիկ-եղբոր ծնվելու հետ կապված, կլինի ընտանիքում որոշ իրադարձություններ, օրինակ կոնֆլիկտային իրավիճակ եւ այլն, կամ պակաս շփման ծնողի հետ, երեխան որպես կարգավորվելու իր հուզական աշխարհը կարգավորելու ձև հաճախ ընտրում է քաղցրը, որովհետև մայրական կաթ, ինչպես ասացի, քաղցր է եղել ու փոքր տարիքից ինքը լացի անհանգստության ժամանակ կաթ է կերել կամ կաթնախառնուրդ է կերել հաճախ ու դա եղել է իր այդ հանգստացնող միջոցներից մեկը ու մեծ տարիքում այդ դերը սկսում է գրավել հենց քաղցր համերը։ Առհասարակ գիտականորեն ապացուցված է, որ մարդիկ, հատկապես երեխաները, որոնք ունենում են այդտենց հոգեկան ծանր վիճակ, իրենց այդ քաղցր ու էներգիայով սնունդը հանգստացնում է ու իրենք ձգտում են դրան ու ուզում են դա ուտել։ Այստեղ բայց շատ կարևոր է հասկանալ ինչ է իրականում երեխայի հետ կատարվում ու այդ հուզական ֆոնը մի հատ լուծել ուրիշ ձևերով։ Քաղցրը նաև ընկալվում է որպես պարգև, օրինակ, ճաշը կերար, ես քեզ քաղցր կտամ, այսինքն պարգև ինչ-որ բան անելու համար։ Էսի ինչ քեզ լավ պահեցիր, ես քեզ պաղպաղակ կգնեմ, ու հետևաբար երեխան անդադ սպասում է այդ պարգևին ու փնտրում է այդ պարգևները։ Երբեմն սփոփանք է լինում, ինչպես ասեցի, որ հենց փոքր տարիքից, նորածին տարիքից շատ մամաներ երեխայի ամեն լացին օրինակ կուրծք են տալիս։ Սկզբնական շրջանում դա իմաստ ունի, բայց ինչ-որ տարիքից պետք է սովորացնել հանգստանալ առանց կրծքի, առանց կաթնախառնուրդի, առանց ինչ-որ ուրիշ բաների, որովհետև դա սովորություն է դառնում, հետո արդեն սփոփանք դառնում է կոնֆետը։ Երեխան լաց է լինում, ծնողները իրան կոնֆետ են տալիս, ու հետո էլի երեխան այդ սփոփանքը փնտրում է։ Նաև ինչպես ասացի, կրծքով կաթի հետ կապված ու այդ մամայի հետ լինելու հետ կապված, քաղցրը նորից սկսվում է ասոցացվել անվտանգության հետ, երբ որ երեխան իրեն ապահով չի զգում, ինքը ուզում է քաղցր համեր ուտի, որ ինքը այդ անվտանգությունը նորից զգա, որովհետև փոքր տարիքում, երբ որ ինքը իրան անապահով էր զգում, լաց էր լինում, մաման գալիս գրկում էր, իրան կուրծք էր տալիս, ինքը զգում էր իրան անվտանգ ու հետևաբար ինքը նորից փնտրում է դա, քանի որ օրինակ 2, 3, 4 տարեկանների դեպքում իրանք դեռ շատ փոքրիկ են ու դեռ չեն կարողանում լավ արտահայտվել ու ինքնակարգավորումն դեռ լավ չի ու փնտրում են այնտեղ իրենց այդ անվտանգությունը։ Նաև քաղցրը հաճախ ասոցացվում է սիրո, խաղի, մխիթարության հետ, որովհետև շատ դեպքերում ծնողները նույնիսկ չգիտակցելով իրանց սերը դրսևորում են հենց ուտելիքով։ Այսինքն, երբ որ ուտելիք են սարքում կամ կոնֆետ են առնում, ծնողն էլ է ուրախ լինում այդ պահին ու երեխան ընկալում է, որ ինձ սիրում են, ու հետո ինքը էլի այդ ուտելիքը փնտրում է, որ նորից գա, որ իրան սիրում են։ Այդ սիրելու զգացողությունն է շարունակում փնտրել ու երբ որ իրան չեն տալիս, իր մոտ այդ բանն գուցե ինչ չեն սիրում, որ չեն տալիս։ Օրինակ, դες շատ սիրում են անել հատկապես տարիքով մեծ առհասակները, տատիկների սիրո լեզուն է հաճախ այդ ուտելիքը։ Տատիկը հաճախ թորնիկին սիրում է կոնֆետ տալով, քաղցրավենիք տալով, ինչ-որ թխվածք թխելով, ինչ-որ ձևով, դա հաճախ այդպես է, որովհետև հատկապես մեծ սերունդը իրանք ուրիշ դարում են ապրել, ուրիշ ձևերով է եղել փոխհարաբերությունները ու իրանք հաճախ այդ սերը չեն կարողանում հայտնել։
իրանք չեն կարողանում սերը արտահայտել լեզվով, այսինքն ապրումակցել, ինչ-որ ուրիշ ձևի խոսալ երեխայի հետ, ու շատ ժամանակ, երբ որ իրանք չգիտեն ոնց արտահայտեն, դա վերածվում է հենց ուտելիքներ պատրաստելու, թորնիկին կոնֆետներ գնելու, անդադ ինչ-որ այտենց բաներ նվիրելու ձևով ինքը փորձում է երեխային հասկացնի, որ ես քեզ սիրում եմ, դա հաճախ անում են նաև օրինակ քեռիները, հորեղբայրները, տղամարդիկ էլ են հաճախ սիրում տենց անել, հայրիկներն են սիրում կոնֆետներ բերել ու ասել, դա հաճախ լինում է այն մարդկանց մոտ, ովքեր էմոցիոնալ առումով ավելի փակ են ու չեն կարողանում իրենց զգացմունքները ավելի բացահայտ ու բառերով այդ ես քեզ շատ եմ սիրում, այդ բաները իրանց մոտ լավ չի վերբալ զարգացած ու ձևը սա է։ Եթե օրինակ ընտանիքի անդամներից մեկն է սա անում, ճիշտ կլինի օգնել այդ ընտանիքի անդամին, որ ուրիշ ձևով էլ արտահայտի իր սերը։ Շուտով կանդրադառնամ դրան ու ոնց կարելի է օրինակ տատիկների, հայրիկների կամ մյուս բարեկամների հետ շփվել ու կարգավորել այս քաղցրի պահը, որ իրանք արտահայտեն ոչ թե կոնֆետ գնելով, այլ ուրիշ ձևերով, որը դուք կարող եք ուղղորդել առանց կռվի կամ առանց ինչ-որ ավելորդ վեճաբանությունների։ Նայեք, հիմա անդրադառնամ արգելքին, ինչի արգելքը չի աշխատում։ Երբ որ կա արգելքը բերում է այդ վախի, մեղքի զգացումը ու երեխայի ուղեղը դեռ չի տարբերակում անառողջ է, որ ասում եք անառողջ, ինքը չի հասկանում անառողջը որն է։ Բայց ճանաչում է օրինակ վայելքը։ Ինքը գիտի, որ ինքը կոնֆետ է ուտում, ինքը վայելում է, դա լավ զգացողություն է։ Եվ արգելքը առաջացնում է ավելի սուր ցանկություն, որովհետև ինքը ուզում է այդ վայելքը, ու երբ որ իրան ասում են չէ, դա վատն է, ու նաև դա առաջացնում է երեխաների մոտ մեկ ուրիշ երևույթ էլ, երեխան սկսում է ընկալել իրեն վատը, որ ինքը ուզում է այդ վատը ուտել։ Ու բերում է մեղավորության ու մեղքի զգացում էլ փոքր երեխաների մոտ, որ երևի ես էլ եմ վատը, որ ես այդ վատ բանը շատ եմ ուզում ուտել, բայց ախր ես ուզում եմ ուտեմ, որովհետև իմ զգայարաններ ինձ ասում են, որ դա համով է, դա լավ է, երբ որ ես դա ուտում եմ, ես ինձ լավ եմ զգում, բայց մաման ասում է, որ դա վատ է։ Ուստեղ սկսվում է այդ կոնֆլիկտային ու սուր իրավիճակը, որը չի համապատասխանում իրականության հետ։ Մեր բառերը անհանգստությունը փոխանցվում է երեխային ու այդ որ մենք անհանգստացած ենք դրա շուրջ, երեխան էլ է զգում այդ անհանգստությունը, բայց նաև ինքը ուզում է ուտի ու այդ դրա ֆոնին ինքը կարող է ավելի շատ ուզենա ուտել, քան եթե ավելի հանգիստ թեմա լիներ։ Նաև այդ որ ասում եք քաղցրի պատճառը չի զգում, բայց զգում է լարվածություն։ Լարվածությունն է բերում նրան, ու ավելի շատ է ուզում քաղցր։ Երբ որ մարդիկ լարվում են, իրանցից անկախ հայց այդ քաղցր կոմֆորտ ուտելիքի ավելի շատ են ձգտում։ Ու այդ փակ շրջանն է ստացվում, որի մասին ասում եք։ Տիպիկ սխալ օրինակներից է, օրինակ պարգևատրել քաղցրով, տալ լրացնելու համար, մեկ էլ արգելել միջև հիստերիա, հենց հիստերիկ լացումը նոր հանել տալ։ Այսինքն այս վարքային այս մոտեցումները շատ տալու, քիչ տալու, չտալու, այս բևեռային վերաբերմունքը միշտ բերում է այսինքն ինչ որ դժվար իրավիճակների քաղցրի հետ կապված։ Ինչ անել։ Հիմա եկանք ամենակարևորին, իսկ ինչ անենք, եթե սա չի աշխատում, բա ինչ անենք։ Նայեք, շատ կարևոր է երեխան իմանա երբ է ինքը քաղցրը ուտելու։ Շատ կարևոր է։ Այսինքն ոչ թե չի կարելի, ոչ թե հիմա չես ուտում, ոչ թե անառողջ է, ես դրա համար քեզ դա չեմ տա, կամ ոչ թե միշև չուտես ճաշը, ես քեզ դա չեմ տա, այլ մենք կուտենք մի փոքր քաղցր, օրինակ ճաշից հետո, ու դա օրինակ հստակ ժամ է։ Ու անկախ նրանից ձեր երեխան ճաշը կերել է, թե չի կերել, այդ քաղցրը լինելու է։ Անկախ ամեն ինչից, ինքը չպետք է արժանանա դրան։ Մինչև 2 տարեկանների դեպքում բացարձակ պետք չի տալ, 2-ից հետո
ճիշտ կլինի 2-ից մինչև 7 տարեկան։ Ճիշտ կլինի, որ ծնողը ինքը հստակ որոշի, երբ որ ժամերին ու ոնց է տալու։ Ուստեղ շատ մեծ դեր ունի ընտանիքում ուտում են այդ քաղցրը, թե չեն ուտում։ Եթե ընտանիքի անդամները օրվա ընթացքում մի քանի անգամ քաղցր են ուտում, բայց երեխային ասում են, դե քեզ չի կարելի, դու փոքր ես, սան առողջ է, երեխայի մոտ այդ ցանկությունը ավելի է սրվելու։ Դրա համար լավ կլինի, որ ընտանիքը մի հատ վերանայի, իսկ ինքը երբ է ուտում, ոնց է ուտում ու ինչքան է ուտում այդ քաղցրը։ Եթե օրինակ ավելի շատ է, մի հատ փորձի, մի քիչ իրանց ամբողջ ընտանիքին է սահմանափակի, որովհետև հնարավոր չի մենակ ընտանիքի ներսում մի հատ մենակ երեխայի քաղցրը սահմանափակել։ Դա չի աշխատում, եթե կողքը ուտում են։ Երեխայի մոտ այդ կոնֆլիկտային վիճակը շատ ավելի է սրվելու, որովհետև չի հասկանում, ինչի է հենց վերաբերմունք իր նկատմամբ։ Դրա համար լավ կլինի, որ մի հատ հասկանաք, դուք երբեք ուտում, դուք ձեր ընտանիքում ինչ ռեժիմ ունեք, քաղցրի հետ ինչ հարաբերություններ ունեք, դուք եք շատ սիրում, թե դուք օրինակ ավելի քիչ եք ուտում, ավելի ոչ հաճախ։ Նաև լավ կլինի, որ ամբողջ ընտանիքի քաղցրի, եթե 2-ից 7 տարեկան երեխայի մասին խոսքը, կարելի է տանը պատրաստել, ոչ թե գնել, նույնիսկ շաքարավազով պատրաստել, բայց տանը պատրաստել, որը ավելի առողջ տարբերակներ կլինի ու ունենալ հստակ տեղ այդ քաղցրի համար։ Քաղցրի համար տեղը, եթե օրինակ շատ սուր է երեխայի մոտ այդ քաղցրի ցանկությունը, որպեսզի այդ սրված վիճակը մենք հաղթահարենք, ճիշտ կլինի, որ օրվա ընթացքում այդ քաղցրը օրինակ բաշխվի ամբողջ օրվա մեջ։ Իր ուտելիքի 95%-ը լինի ամբողջական մթերքներ, միս, բանջարեղեն, միրգ, շիլաներ, հատիկավորներ, 5%-ը, 5-ից 15%-ը լինի քաղցրը։ Օրինակ, կարա լինի մի հատ փոքր թխվածքաբլիթ կամ կարա լինի մի հատ փոքր շոկոլադ, որ երեխան հստակ իմանա ոնց ու ինչքան են իրան տալու։ Կարա լինի, օրինակ, ընթրիքից 15 կամ 20 րոպե հետո ամբողջ ընտանիքը թեյ է խմում կամ սուրճ է խմում եւ բոլորով քաղցր են ուտում ու երեխային են տալիս, բայց անկախ նրանից այդ երեխան ճաշը կերել է, թե չի կերել։ Որովհետև եթե ճաշը չես կերել, ուրեմն ես քեզ չեմ տալու, հատկապես 2-ից 7 տարեկան երեխան դա բացարձակ չի հասկանում։ Ու ինքը չի հասկանում, ինչի սենց վերաբերմունք հենց իր նկատմամբ։ Ոնց որ տատիկն էլ նենց չի, որ ճաշեր ուտում, բայց երբ ուզում է սուրճ է խմում ու կոնֆետ է ուտում ու ինչքան ուզում է։ Բայց իր նկատմամբ այդ տենց վերաբերմունք։ Այստեղ շատ կարևոր է ընտանիքի մշակույթը այս առումով հասկանալ ու ներգրավել երեխային, երբ որ ընտանիքը ուտում է ու երեխային չառանձնացնել։ Կարա լինի տենց հստակ ամեն այդ սննդությունման հետ շատ փոքրիկ քաղցրի ինչ որ քանակ, կարա լինի հենց հստակ ժամ, օրինակ ընթրիքից հետո 15-20 րոպե բոլորով դիսերտ ենք անում, դա մեր սովորությունն է։ Կարա լինի օրինակ ուրիշ առանձին ժամ, էլի հստակ, որ երեխայի համար պարզ է։ Այստեղ շատ կարևոր է, որ կանխատեսելի լինի։ Մանկական ուղեղը ինքը սիրում է կանխատեսելիությունը ու սիրում է շատ սահմանները։ Ու երբ որ չկա հստակ սահմաններ ու ինքը հստակ չգիտի, այս անգամ կլինի, թե չի լինի, այս անգամ ինքը կարժանանա, թե չի արժանանա, երեխան սկսում է ավելի անհանգիստ լինել ու ավելի շատ պահանջել։ Հստակ կանոն, քիչ վեճ, օրենքը հենց սենց է։ Ինչքան հստակ է կանոնը, ինչքան հետևողական է ծնողը, այնքան քիչ են վեճերը այս թեմաների մասին, որովհետև երեխան գիտի կանխատեսելի, որ ինքը ամեն օր այսին ժամին ինքը իր քաղցր ուտելու է, անկախ ամեն ինչից։ Վատ կպահի իրան, լավ կպահի, ինչ կանի, ինչ չի անի, իրան տալու են այդ քաղցրը։ Ու իր մոտ այդ անդադ ուզելու ցանկություն հիմնականում մարում է։ Խոսել ոչ թե վնասից, այլ զգացմունքներից։ Օրինակ, երբեմն, եթե դուք ֆիքսում եք, որ երեխայի մոտ այդ քաղցր պահանջը առաջանում է հուզական ինչ-որ պահերի, դու շատ ես ուզում քաղցր, օրինակ, գուցե հոգնած ես կամ գուցե ինչ-որ հաճելի ու հետաքրքիր բան ես ուզում, օրինակ ձանձրացել ես, որովհետև շատ բալիկներ կարող են քաղցր ուզել, երբ որ իրենք ձանձրանում են կամ ինչ-որ հետաքրքրություն իրենց պակասում այդ պահին,
Կամ երբեմն կարոտի դեպքում էլ է լինում, երբ որ տանիքի անդամներից որևէ մեկին են կարոտում։ Այստեղ շատ կարևոր է օգնել երեխային, ոչ թե արգելել, ջղայնանալ, մերժել, այլ սկսել խոսալ երեխայի հետ։ Իսկ դու քաղցր ես ուզում, թե կուզեիր ինչ-որ ավելի հաճելի բան անեինք մենք միասին, կամ կարող է հոգնածես, որովհետև երբ որ երեխաները նորմալ չեն քնում, էլի իրենք քաղցր են շատ ուզում, որովհետև էներգիայի պակաս են ունենում օրվա ընթացքում, ու դա իրենց օգնում է արթուն մնալ, այսպես ասած, ու էներգիա ունենալ։ Եվ շատ կարևոր է քաղցրը չդարձնել հուզական, արգելված թեմա։ Չի կարելի խուճապի, այսպես մեղադրված երեխային տալ։ Եթե տալու եք, լավ ուղղակի հանգիստ տաք, ու հատկապես դա վերաբերվում է միջոցառումներին, տոներին, առիթներին, շատ լավ կլինի, որ օրինակ այդ էտապներին ոչ մի ինչ-որ սահման չլինի, որ երեխան ինչքան ուզում է, այդ քաղցրը ուտում է, ու ինքն է կառավարում process-ը, որովհետև մի քանի անգամ ինքը շատ կուտի, բայց հետո ինքը կսկսի կարգավորել դա, ինքը կսովորի դա կարգավորել, ու կսովորի ճիշտ վերաբերմունք դրա հետ կապված։ Միակ բանը, որ կարելի է ասել, ճիշտ կլինի ասել, որ նայի, երբ որ մենք գնում ենք օրինակ ծնունդ կամ միջոցառման, այդ քաղցրավենիքը բոլորի համար է։ Այսինքն, եթե դու վերցնում ես ինչ-որ մի բան, հաշվի առ, որ բոլորին էլ հասնի։ Ոչ թե քեզ կարելի է մի հատ կամ երկու հատ, այլ ուշադիր եղիր, որ այս ամբողջը պետք է բոլորին էլ հասնի։ Այս տեսակետից ենք մենք խոսում, ոչ թե վնասը չի կարելի, դու չպետք է ուտես, երբեմն էլ եթե 2-3 կտոր վերցնի, էլի ոչ մի խնդիր։ Երեխան այդպես սովորում է կառավարել, կարգավորել իր օրգանիզմը։ Դժվար է դա, երբ որ ծնողը շատ անհանգիստ է լինում, որովհետև զգացողություն է, որ վերահսկողությունից դուրս կգա ամեն ինչ, երեխային վնաս կլինի առողջությանը, բայց մի հատ շատ կարևոր կանոն կա ծնունդների ու միջոցառումների գնալուց առաջ, լավ կլինի այդ օրը քաղցր չտաք դուք ձեր երեխային, տաք ավելի շատ սպիտակուցային ուտելիք, այսինքն ծնունդ գնալուց առաջ երեխային մաքսիմալ շատ սպիտակուցային ուտելիք եք տալիս, դա միսն է, կատնամթերքն է, ընդեղենն է, լոբազգիներն է, ու նոր գնում եք ծնունդ, որովհետև սպիտակուցը օգնում է, որ երեխան ավելի քիչ քաղցր ուտի, պլյուս քաղցրի ազդեցությունը ավելի մինիմալ լինի, այսինքն այդ ակտիվությունը, որ կարա առաջանա շատ քաղցր ուտելուց, ավելի մինիմալ լինի, նաև արդեն մի քիչ մեծ երեխաների 6-7 տարեկանից կարելի է սովորացնել քաղցրի ճիշտ օգտագործման ձևը, որ մենք ուտում ենք բալանսավորված, որ մեր օրգանիզմին տարբեր նյութեր է պետք, ու երբ որ մենք քաղցր ենք ուտում, ցանկալի է միշտ բանջարեղեն, սպիտակուց էլ ուտել, ոչ թե հանում ենք, այլ ավելացնում ենք այդ քաղցրին ուրիշ մթերքներ, որ բալանսը պահենք։ Այս կողմից է պետք խոսել, ոչ թե արգելքի, այլ լավ, քաղցր ես կերել, ուրեմն մենք իրան ինչ-որ բան էլ ավելացնենք։ Աշխեն ջան, լսում եմ ձեզ։ Ծնունդների հետ կապված էս ձեր ասած ամեն ինչը ոնց որ մեր գլխով անցել է, իրենք ծնունդներին, քանի որ գիտեն, որ ես ինձ ասել եմ, ծնունդի տորթը այդ որ սրբությունն է, պարտադիր իրենք ուտելու են, էլի, ոչ մի խնդիր չկա, թեկուզ ինչ որ գունավոր խառը բաներ լինեն, միայն ինքը իրենք ծնունդի տորթը ուտելու են ու իրենք նկատեցին, որ երբ որ մենք ծնունդի գնալուց առաջ ես տանը իրենց այդ ձեր ասած մսով ամեն ինչով լավ կերակրում էի, իրենք չէին կարողանում տորթել ուտել, այսինքն տորթի կեսը հազիվ ուտում էին։ Հետո իրանք որոշեցին, որ իրանք չեն ուզում ավելի լավ սնվել, սպասում են, ասում են, որ տորթին շատ տեղ լինի ու այտենց արդեն ծնունդի օրերին իրենք արդեն նախապես կամ հրաժարվում են ուտել կամ թեկուզ այդ ծնունդի վայրում քիչ են ուտում, որ կարողանան տորթ ուտեն։ Դա էլ է նորմալ, նայեք, թույլ տվեք իրանք դա անեն, որովհետև անում են, այդ մասը անում են, քանի որ ասել են, որ կարող եք, այդ անում են, բայց ես նայվում եմ, որ դուրս է գալիս, որ այդ չնայած որ ասում եք պետք չի բացատրել, իրենք շատ լավ գիտեն, ճիշտն ասած ես այս վեբինարին հենց միացել եմ մեղավորության, երեխայի մեղավորության զգացման այդ տրիգեր եղավ, որովհետև երեխան ինչ որ չգիտեմ, խանութից պապայի հետ ինչ որ բան էին առել կերել էր ու եկավ ու սենց կիսա լացելով ինձ ասում է գիտես
Ես չէի ուզում ուտեի, բայց papan արավ, ու սարկում էի, որ papan ա էլի առաջարկել ու ասել կեր, ասում եմ ես չէի ուզում, բայց papan ասեց կեր, ես ստիպված կերա ու սենց մի լացում այդ 3 տարեկանի մասին ա խոսքը Հա, էլի։ դրա համար Իսկ 3 տարեկային պետք չի ասել, որ քաղցրը բուժվանա, որովհետև ինչպես ես նշեցի, կոնֆլիկտ է իր ներսում լինում ու ինքը չի հասկանում ինչն է խնդիրը, որտեղ ինքը ուզում է վստահի իր զգացողություններին, որտեղ այդ տարիքի երեխաները զգացողություններով ապրող են։ Մյուս կողմից մամայի բառերն է ու ինքը մամային սիրում է ու չի ուզում մամայի վստահությունը ու ինքը սկսում է կոնֆլիկտի մեջ մտնել ինքը իր հետ, որովհետև ինքը դա սիրում է։ Դրա համար պետք չի այդ արտահայտությունները, ուղղակի ընդունեք, որ ծնունդներին կարող է շատ ուտենք քաղցր։ Հաշվի առեք, որ հաջորդ օրերին դուք նորից կբերեք բալանսի ու ձեր ընտանիքի բանին։ Նաև շատ կարևոր կլինի ձեր դեպքում, օրինակ, այդ մեղավորության զգացումը թուլացնել, որ քաղցր որոշ չափով նորմալ է, կարանք ուտենք, եթե դու վայելում ես, ոչ մի խնդիր, կարաս վայելես, դա ու լավ կլինի, որ երբեմն դուք էլ իր մոտ ինչ-որ քաղցրվան ուտեք ու իր հետ կիսեք, որ ինքը զգա, որ մաման էլ է ուտում, մաման էլ է սիրում, մաման էլ է վայելում այդ ուտելիքները, որտեղ ես շատ եմ բախվել, որ երբեմն ծնողները իրենք թաքուն են այդ քաղցրը ուտում, որ հանկարծ երեխան չտեսնի, բայց երեխան այսպես բան է անում մոտը, որ մաման ոնց որ սենց իդեալական է, ինքը քաղցր չի ուտում, բայց ես ոնց որ մեղավոր, ոչ իդեալական ուտում եմ ու երեխան սենց այս բանի մեջ է լինում։ Դրա համար երբեմն պետք է մաման ցույց տա, որ կա քաղցրավենիքներ, որ ես էլ եմ սիրում ու ես էլ եմ վայելում ու արի երբեմն իրար հետ վայելենք։ Մարինե ջան, դուք էլ ոնց որ, հա, մի հատ հարց տալ, դուք էլ ոնց որ հարց ունեիք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հանդիպման համար։ Զատնե ջան, ես այսպիսի հարց ունեմ, իմ բալիկը 3 տարեկան է, ինչ որ պահից սկսած, մինչև 2 տարեկան, տենց քաղցր կերել ա մրգերի տեսքով, հիմա էլ առանձնապես շատ քաղցրի նկատմամբ սեր չունի։ Բայց պեչենիներ եւ այլն ուտում ա, մեր քաղցրի ֆիքսված ժամը մանկապարտեզից հետո իրեն ոնց որ մտնել խանութ, իր ուզած, չգիտեմ, մաֆինը կամ այդ պահի ինչ որ քաղցրը առնելն է, բայց մենք նաեւ տանը ունենք մի հատ դարակ, իր բոյին հասանելի, որտեղ ես պահում եմ պեչենիներով լի աման։ Ես նկատել էի, որ երբ որ ես այդտեղ եմ պահում, ոչ թե ինքը ինձանից ուզում է, ինքը ավելի քիչ է ուտում, քան որ կգար անդադ ինձանից կուզեր։ Բայց ես վերջերս մի հատ բան ա փոխվել, որ ինքը առավոտյան արթնանում է երբեմն ավելի շուտ, իջնում է գնում է ու առաջինը ոնց որ այդ պեչենի վերցնում է ուտում է, մինչև ես կպատրաստեմ իր նախաճաշը։ Ու այդ ընթացքում ոնց որ չի աշխատում, որ ես ասում եմ բանը արի մի հատ, չգիտեմ, ծու ուտենք, հետո կուտես այդ պեչենի, ուզում հասկանամ ես պետքա ամեն դեպքում պահեմ իրան նենց ուրիշ տեղ, մինչև ինքը նախաճաշանի, թե չգիտեմ այս պահը ոնց անեմ։ Դուք միտված եք այդ պեչենին իրան տալ առհասարակ։ Հա, ես խնդիր չեմ տեսնում, ուղղակի իրան հարցնում եմ քանի հատ ես ուզում։ Երբ որ վերևն էի դնում, ասում էի քանի հատ ես ուզում, ասում էր 3 հատ հաշվում է իրան տալիս էի, հետո ասում էր մի հատ էլ տուր, մի հատ էլ էի տալի օրինակ ու այդպես։ Այսինքն ես ոնց որ խնդիր չեմ տեսնում, որ ինքը մի քանի հատ պեչենի ուտի, որովհետև ինչպես ասեցի, տենց շատ մեծ սեր չունի։ Բայց օրինակ չգիտեմ, որքան ախորժակով ինքը կուտի այդ